Հարգելի գործընկերներ, Լռություն, լռություն, տիկին Ղարամանյան, լռություն, լռություն, հետո կպահանջեք։ Շարունակեք, պարոն Ալեքսանյան։ Հարգելի գործընկերներ, ակնհայտորեն դուք ձեր ձեռքը տանում եք եւ ակնհայտորեն Տիկին Ղարամանյան, լռեք։ Տիկին Ղարամանյան, լռեք։ Շարունակեք, պարոն Ալեքսանյան։ Հարգելի գործընկերներ, սա էլ դեռ մի կողմ։ Ասում եք 8-րդ գումարման խորհրդարանին ականատես է։ Ձեր ստեղ գալով, հարգելի գործընկերներ, մենք առհասարակ 6-րդ գումարման խորհրդարանին ենք ականատես ելնում։ Ամբողջ հանրապետական կուսակցությունը վերցրել, եկել եք խորհրդարան, ասում 8-րդ գումարում։ 8-րդ գումարումը մինչև ձեր գալը, հարգելի գործընկերներ, էլի որոշակի ինչ որ առաջընթաց էր, բայց դուք 6-րդ գումարումն եք հետ բերել խորհրդարան որպես այդպիսին։ Ես հիշում եմ, երբ որ ամեն անգամ այն մարդու անունը տալուց, որ թխկացնում եք, ակամայից մի բան եմ հիշում, հոդված եմ հիշում։ Այս բան էր եղել, արտահոսք էր եղել հայտնի կենտրոններից մի երկրի, որտեղ վերլուծություն էր, թե ինչ պետք է անի Սամվել Կարապետյանը, որպեսզի չընկնի ամերիկյան սանկցիաների տակ, այն դիրեկտիվաների մեջ էր էլ, ասում է, որպեսզի ամերիկյան սանկցիաների տակ չընկնի, լավ կլինի, որ Սամվել Կարապետյանը դիրքավորվի որպես եկեղեցու պաշտպան։ Եվ ով զարմանք, ստեղից գալի անուն ենք տալի, այս մարդիկ դխկացնում են։ Ու Սամվել Կարապետյանը, ով ի դեպ, եթե չեմ սխալվում, կաթոլիկ է, չէ՞։ Կաթոլիկ է, ես ինչքան գիտեմ, լավ, եկեք ես սենց ասեմ, ես ինչքան գիտեմ, Սամվել Կարապետյանը կաթոլիկ է, ինչպես Տաշիրի մեր հարազատ քույրերի եւ եղբայրների բացարձակ մեծամասնությունը, եւ դա տենց ինչ որ վատ բանով չեմ ասում, էլ ինչքանով ես գիտեմ, գուցե սխալվում եմ, այնուամենայնիվ։ Բայց այդ մարդիկ եկեղեցու պաշտպանությունը օգտագործում են զուտ ու բացառապես միայն նրա համար, որտեվ Ամերիկայում հիմա պահպանողական իշխանությունը այնտեղ սանկցիաների մասով մտածում են դա իրանց համար լրացուցիչ բան է ստեղծում, պաշտպանական բան է ստեղծում առնվազն իրանց համար։ Ու ամբողջ քաղաքական գիծը ուղղված է դրա վրա, որպեսզի այդ պաշտպանությունը կառուցեն նրա վրա, որ այս մարդիկ իբր թե պաշտպանում են եկեղեցին։ Ումից եք պաշտպանում եկեղեցին։ Ումից որ պետքա պաշտպանեք, հարգելի գործընկերներ, ումից որ պետքա պաշտպանեք, դուք իրականում նրան եք փորձում պաշտպանել։ Մեր եկեղեցին պետքա պաշտպանել նրանից, ում դուք փորձում եք պաշտպանել։ Ու դուք սա ինձնից լավ գիտեք, ու բոլորը սա ինձնից լավ գիտեն։ Պարոն Գրիգորյանը շատ ճիշտ մի հատ տերտերի մասին հիշատակում արեց, այն որ Ռուսաստանում են հայտնի վիդեոն տեսել եք, այն որ ասում է, դուք ինձ պետքա պահեք թագավորի պես։ Դուք էիք ասում դա։ Հա, հա, ասում էր, ինձ պետք է պահեք թագավորի պես։ Ով ա տեսի, այ քեզ բան, ասում է։ Հա, բա, ասում է, ես եթե վատ ավտոյից իջնեմ, պետք է ասեք, էս ով է, էս չի տերտերը։ Այո, ինձ պետք է Մերսեդեսով իջնեմ, էս մեկով իջնեմ, այն մեկով իջնեմ։ Էդ է այդ կլանը։ Էդ է այդ ձևավորված եկեղեցու սպասավորների կլանը, այդ ձեր նշած մարդու գլխավորությամբ։ Էդ են այդ մարդիկ արել ու դուք դա եք փորձում պաշտպանել, հարգելի գործընկերներ, դուք այնպես չի արժեքային կամ ինչ-որ մի բան եք պաշտպանում այդ մարդուն պաշտպանելու։ Դուք պաշտպանում եք այդ թագավորի պես ապրել ուզող տերտերների կլանը, որի գլխին կա մեկ մարդ։ Պարոն Կարապետյան, կառավարության ծրագրի ժամանակ ձեր ծրագրի քննարկման ժամանակ ձեր ելույթում ասում եք պետքա դիմադրել Թուրքիային։ Ինչ նկատի ունեք պետքա դիմադրել ասելով։ Նկատի ունեք, որ պետքա հետո կարձագանքեք, խնդրում եմ։ Նկատի ունեք, որ պետքա կռվել Թուրքիայի դեմ։ Լոգիկա է, կարա տենց միտք արտահայտվի։ Հա, օքեյ, ընդունում եմ, կարա տենց միտք արտահայտվի։ Բայց պարոն Կարապետյան, երբ որ դիմադրելու ժամանակներ ու նաև համատեղության կարգով ձեր ժամկետային ծառայության մեկնելու տարիքներ, դուք չեք գնացել այդ դիմադրելու։ Ստացվել է նենց, որ ձեր եղբայրն էլ չի գնացել այդ դիմադրելու։ Հələ էլ ավելին ասեմ, ստացվել է նենց, որ ձեր հորեղբոր տղան էլ չի գնացել այդ դիմադրելու ժամանակ դիմադրելու։ Հələ էլ ավելին ասեմ, ձեր հորեղբոր այն մյուս տղան էլ չի գնացել։ Հորաքրոջ ընտանիքին, չգիտեմ, այնտեղից մարդու չեմ ճանաչում, բայց կարծեմ իրանք էլ չեն գնացել։ Է բոլորով չեք գնացել դիմադրելու, է բան եք անում, հա բա ինչ վատ է։ Դուք Մայբախով Երևանում բան կանեք, Մայբախով Երևանում կերթևեկեք, մեր սիրելի քույրերի, եղբայրների, մեր գյուղերի, քաղաքների բնակիչների երեխեքը կգնան դիմադրելու հերոսաբար, որտեվ տենց է բա։ Բա ռամիկների գործը դիմադրելն է, հարգելի ռամիկներ, ինչպես ուզում են մեզ համոզել մյուսները, մեր մեծապատիվ ընդդիմադիր գործընկերների գործն էլ Երևանում Մայբախով շրջելն է, բա դիմադրությունը տենց բան է, բա գիտեք հեշտ բան է դիմադրելը, ժողովուրդ ջան, հեշտ բան չի դիմադրելը, տենց բան է դիմադրելը։ Բայց պատերազմների մասին որ խոսում եք, որ այդ դիմադրության մասին խոսում եք, որ այդ առճակատմանը որը որ տանում եք, բա ձեր կարծիքով այդ ում արյան հաշվին է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Հասկանում եք, մի բան է, երբ որ մարդը ինքը skin in the game այդ Թալեբի բերած տերմինով, ինքը իր կաշին դրած է այդ խաղի մեջ, հա ինքը առաջնագծում է։ Ու ինքը ասում է, այո, մենք պետքա գնանք կռվենք։ Իր հետ ես կարամ համաձայն չլինեմ, հասկանում եք, բայց ես արժեքային դիսոնանս չեմ ունենա իր այդ առնվազն այն տեսանկյունից, որ այդ մարդը ուրիշների կյանքի ու արյան հաշվով չի ասում այդ ինչ որ ասում է։ Այդ մարդը այդ ուրիշների կյանքի հաշվով չի ասում, իր առաջինը իր կյանքի հաշվով է դա ասում։ Ու երբ որ վարչապետի արտահայտություններն եք ստեղից մեջ բերում, վարչապետի ու ձեր տարբերությունը գիտեք ո՞րն է։ Շատ դեպքերում ձեր արտահայտությունները հա ինչ որ առումով նման են վարչապետի մինչև 20 թիվը արած հայտարարություններին, բայց տարբերությունը գիտեք ո՞րն է։ Որ երբ որ պատերազմ էր, վարչապետի որդին այդ պատերազմի առաջնագծում էր, ժողովուրդ ջան։ Էդ է տարբերությունը։ Էդ է տարբերությունը։ Դուք առաջնորդը չեք ձեր կուսակցության, պարոն Մնացականյան։ Հանրապետականում էլ առաջնորդը չէիք։ Վարչապետի որդին առաջնագծում էր։ Էդ է ձեր տարբերությունը։ Դուք ուզում եք, որ դուք շարունակեք ձեր ցոփ ու շվայտ կյանքը, մյուսների երեխեքը գնան դիմադրելու, է, դիմադրեք, այնքան դիմադրեք, որ լավը լինի։ Ասում է դիմադրեք, բայց խնդիրը գիտեք ո՞րն է։ Ամբողջ խնդիրը դուք ինչին եք ուզում դիմադրեք։ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Հարաբերությունների կարգավորմանը դիմադրում։ Շատ լավ։ Բա ինչի եք դիմադրում հարաբերությունների կարգավորմանը։ Մի պարզ պատճառով, որտեղ իրականում այնտեղ, որտեղ որ իրականում պետքա դիմադրեք, այդտեղ չեք կարեցել դիմադրել։ Ընդհանրապես չեք կարեցել դիմադրել ու եկել եք Հայաստան, զբաղվել եք քաղաքական գործունեությամբ, չեք դիմադրել։ Չեք ասել, որ չէ, մենք մեր երկրի վրա սենց բան չենք անելու։ Չեք ասել տենց բան։ Որտեղ որ պետք է իրականում դիմադրեիք, որտեղ որ պետք է ասեիք, չէ, չի լինի։ Չեք արել այդ։ Ու եկել եք Հայաստան, ու եկել եք Հայաստանի դեմ այդ ամեն ինչը անելու։ Ֆեյքերից եք խոսում, մարդ էլ գործ, լուրջ եք ֆեյքերից խոսում, հա։ Լուրջ եք խոսում ֆեյքերից։ Մինչև հիմա այդ բաները կա, ակաունտումս որ մտնեմ, այդ ձեր բաները ինչ անեն։ Ռուս, բելառուս, ուկրաինացի աղջիկերքի տարբեր բաներից քաշած նկարներով են ֆեյքերը, որ մտնում գրում են, ինչպես ես հանդգնում դու Նարեկի մասին խոսել, բան, տես բաներ էին գրում այդ աղջիկը։ Պարոն Կարապետ, անկեղծ էլի, ասենք, ես անկեղծորեն բան եմ ասում, հարգելի գործընկերներ, ես կամաչեի, որ ինչ որ մեկը տենց ֆեյք բաներով ինձ պաշտպաներ։ Անկեղծորեն բան եմ ասում, ես կամաչեի, եթե ինչ որ տենց ֆեյք ֆերմա երբևէ ինձ պաշտպաներ։ Ամոթից գետինը կմտնեի, լուրջ եմ ասում, պարոն Կարապետյան։ Անկեղծորեն բան եմ ձեզ ասում։ Խայտառակություններ ուղղակի, որտեղ մտնում էր են բանը ջարդած հայերենով, ChatGPT-ով թարգմանած հայերենով բաներ էր գնում։ Բա կեցցե Սամվել Կարապետյանը, մեր հզոր առաջնորդ, բան, ինչ որ սենց բաներ էր, մարդկանց կողմից, որոնք որ բան են։ Ակնհայտ ֆեյք են։ Google search-ը էր տալի նկարները կամ AI-ով էր սարքած ակնհայտորեն, կամ VKontakte-ի ինչ որ մեկի բանից էր, ակաունտից քաշած նկարներ էր ընդամենը։ Այստեղից ամենաֆանտաստիկը խմբակցության անունից ելույթ ունեցավ տիկին Արեգա Հովսեփյանը, պատմելու մեզ այն մասին, որ Ռոբերտ Քոչարյանը ակազիվայցը հերոս է, հարգելի գործընկերներ, եւ նրան բռնել չի կարել։ Բա պարոն Կարապետյան, մենք չէիք ասում էլի կապ չունենք Քոչարյանի հետ, կամ նրան վարչապետ չէինք ընտրելու։ Հիմա անդիմություն եք սենց սինխրոն աշխատում եք իրար կպած նույն գծի մեջ, բա խի պետք է, եթե հանկարծ մեծամասնություն ստանայիք այդ ընտրակաշառքներով բանով, այտենց չանեիք։ Բա խի պետք է չանեիք։ Օրինակ ուզում եմ հասկանամ տրամաբանությունը ո՞րն է, եթե որպես ընդդիմություն ինչ որ մեկի հետ գործակցում ես, գալիս ես նրան պաշտպանում ես, ակնհայտորեն էլ պետք է անես։ Քոչարյանի ձերբակալության մասով մի բան ասեմ, հիշում եմ, այս նույն ամբիոնից իմ թեկնածությունն էր քննարկվում որպես փոխխոսնակ, պարոն Քոչարյանն ու տիկին Աննա Գրիգորյանը ինձ ասում էին, բա եթե տենց է Քոչարյանը խի նստած չի։ Բա թող նստի Քոչարյանը, հիշում եք այդ նիստը։